Բարև ձեզ, այսօր մեկնարկում են նկարիչների փոխայցելություններ նախագիծը, որը իրականացնում են Հանրային լրագրության ակումբ և Անադոլու քյուլթուր հասարակական կազմակերպությունները աջակցություն Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթացի ծրագրի շրջանակներում։ Նախ ներկայացնեմ, թե ինչ ծրագիր է, շատ համառոտ այս ծրագիրը։ Ծրագիրը իրականացվում է Եվրոպական միության ֆինանսական աջակցությամբ։ Ծրագրի նպատակն է աջակցել քաղաքացիական հասարակությանը Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման և փակ սահմանների բացման հարցում։ Եթե շատ համառոտ ասեմ, սա ժողովրդական դիվանագիտության մի միջոց է, ժողովրդական դիվանագիտության միջոցով երկու պետությունների միջև հարաբերությունների կարգավորման ուղված նախաձեռնություն է։ Ծրագիրը ասեմ, որ մեկնարկել է 2014 թվականի հունվարից, մինչ այս կատարվել են որոշակի միջոցառումներ, որի մասին կխնդրենք խոսել Սեդա Մուրադյանին։ Սեդա Մուրադյանը Հանրային լրագրության ակումբ ծրագրի ղեկավարն է, իսկ այսօր մեդիակենտրոնում մենք հյուրընկալել ենք երկու երկրներից նկարիչների խմբերին իրենց ղեկավարներով։ Ասուլիսին մասնակցում են խմբի թուրքական կողմից Սերդար Յılmaz-ը, թուրքական խմբի ղեկավարը, և Գագիկ Չարչյանը, Հայաստանի նկարիչների խմբի ղեկավարը, ովքեր կներկայացնեն ծրագրի վերաբերյալ որոշմանամասներ։ Բայց նեղ խնդրենք Սեդա Մուրադյանին թող ներկայացնի, թե ինչ ծրագիր է, ինչ նախաձեռնություն է այս նախաձեռնություն, և կուզեի խնդրել, որպեսզի նաև պատասխանեք հարցին, թե ինչու հենց նկարիչների փոխայցելություն, որն էր նպատակը այս ծրագրի և ինչ ակնկալիքներ ունեք։ Շնորհակալություն Կարինե, ես մինչ բուն թեմային անցնելը, նախ ուզում եմ ողջունել մեր սրահում գտնվողներին, այստեղ ոչ միայն լրագրողներ են, այլև Հայաստանից ու Թուրքիայից այն նկարիչներն, ովքեր մասնակցելու են մեր ծրագրին, և եթե որևէ թարգմանության կարիք կա, ապարավի ես կխնդրեի, որ դուք շշուկով թարգմանեիք մեր հյուրերի համար, թե մենք ինչ ենք այստեղ խոսում, և Աբրահամ, դու նույնպես, այնպես որ կարող եք խմբավորվել երկուսի շուրջ ու հասկանալ, թե այսօր մենք ինչ ենք խոսում։ Ի ուզում եմ նաև ներկայացնել իմ գործընկեր Լիլիթին, ով այս հայ-թուրքական ծրագրի համակարգողն է, և այսօր նաև կօգնի Սերդարին հասկանալ մեր ասուլիսի բովանդակությունը։ Խավարը չի կարող պայքարել մթի դեմ։ Այս միտքը արտահայտել էր ժամանակին Մարտին Լյութեր Քինգ կրտսերը, և ես այսօր կրկնում եմ այն, քանի որ համարում եմ, որ արվեստը լույս է, և միայն լույսը կարող է նոսրացնել խավարը ու պայքարել մթի հետ։ Արվեստը լույս է, որը կարող է լուսավորել այն ճանապարհը, որ փորձում են կառուցել Հայաստանի ու Թուրքիայի քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները, որը տանում է դեպի երկխոսություն և դեպի ճանաչում։ Հենց այս մտքին հավատալով էլ մենք սկսել ենք նկարիչների փոխայցելություններ նախագիծը, որի առաջին փուլը մենք այսօր ենք մեկնարկում Հայաստանում, և երկրորդ փուլը նախատեսված է հոկտեմբերի առաջի շաբաթվա ընթացքում։ Ես կարծում եմ, որ մշակույթը, արվեստը այն լեզուն է, որը թարգմանության կարիք չի պահանջում, և որը կարող է նպաստել ինքնաճանաչման, հարևաններին ավելի լավ ճանաչելու, երկխոսելու գործին։ Մեր գործընկերը Թուրքիայում Անադոլու քյուլթուր ընկերությունն է, և առաջին անգամ չէ, որ Անադոլու քյուլթուրը իրականացնում է մշակութային ծրագրեր, որոնք ուղղված են համագործակցությանը երկու հասարակությունների միջև։ Այնուամենայնիվ, սա առաջին նախագիծն է, որում ընդգրկված են երիտասարդ ուսանող նկարիչներ, ովքեր 7 օր շարունակ Հայաստանում մասնակցելու են ամենատարբեր միջոցառումների, բավականին խիտ գրաֆիկով, վարպետաց դասերից սկսած մինչև բացօթյա արվեստանոցներ։
բացօթյա արվեստանոցներ, որոնց ընթացքում իրենք մատիտով թղթին են հանձնելու կամ ներկով թղթին են հանձնելու իրենց տպավորությունները։ Ես ուզում եմ հատկապես շնորհակալություն հայտնել այն մարդկանց, ովքեր հետաքրքրություն էին ցուցաբերել մեր նախագծի նկատմամբ և դիմել էին նախագծին մասնակցելու համար, մենք բաց մրցույթ էինք հայտարարել, դեռևս գարնան վերջին և այն շարունակվեց ամռան ընթացքում, այդ բաց մրցույթի ընթացքում ընտրվեցին նկարիչների, պրոֆեսիոնալ արդեն կայացած նկարիչների, արտիստների կողմից հավաքագրված, այսպես ասած, երիտասարդ նկարիչների խմբեր, մեկը Հայաստանից, մեկը Թուրքիայից, և քիչ անց իմ գործընկերները կներկայացնեն խմբերին և իրենք իրենց, իսկ մինչ այդ ես ուզում եմ անդրադառնալ ծրագրին համարոտ, թե մեզ ինչ է սպասվում այս 7 օրերի ընթացքում։ Մեր բոլոր միջոցառումները բաց են բոլորի համար, դրանց մասին տեղեկատվություն կարելի է գտնել armenia.gis.turkey.net կայքում, այնտեղ տեղադրված են մեր բոլոր միջոցառումները, և մասնավորապես ուզում եմ ընդգծել, որ Թերլեմեզյանի անվան քոլեջում տեղի ունենալու Սերդար Ելմազի վարպետաց դասընթացը, որին սիրով բոլորի հրավիրում եմ։ Գրքին կայքում տեղադրված է և օրը, և տեղը, և ժամը։ Բացի այդ, մենք բացօթյա տարբեր միջոցառումներ ենք ունենալու, բացօթյա արվեստանոցներ, և ծրագրի ավարտին նաև երկու երկրների երիտասարդ նկարիչները նկարազարդելու են Երևանի պատերից մեկը, և ես շատ մեծ հույս ունեմ, որ այդ հետքը, որ մնալու է Երևանում, մեզ դեռ երկար կհիշեցնի արվեստի միջոցով երկխոսելու կարևորության մասին, և ոչ թե կդառնա վերջակետը այս նախագծի, այլ ստորակետը, որից հետո նաև մենք կանցնենք մեր հաջորդ փուլին, որը նախատեսված է արդեն Ստամբուլում։ Եվ առաջին փուլին, և երկրորդ փուլին երկու երկրներից մասնակցելու են նկարիչների նույն խմբերը։ Մենք այդ մոտեցումը որդեգրեցինք, քանի որ կարծում ենք, որ կարևոր է, որպեսի խմբերը, որ իրար սկսում են ճանաչել, շարունակեն իրենց համագործակցությունը, ավելի ամրապնդվեն այն կապերը, որոնք ստեղծվելու են այդ մեկ շաբաթվա ընթացքում, և փորձելու ենք խթանել համատեղ նախաձեռնությունները, նոր գաղափարները, որ հնարավոր է ծնվեն այս փոխանակման այդ ծրագրերի ընթացքում։ Ես կուզեի իմանալ նաև, ասացինք, որ նշեցինք, որ ծրագիրը մեկնարկել է 2014 թվականի հունվարին, իսկ այս ծրագրի շրջանակներում մինչ այս պահը ուրիշ ինչ նախագծեր են իրականացվել, ինչ նախաձեռնություններ են եղել։ Մի մասը գոնե երևի կհասցնեմ թվարկել, որովհետև դրանք շատ են, 18 ամիս է տևելու ամբողջ ծրագիրը, մեկնարկել ենք հունվարին 2014 թվականի։ Առաջին նախագծերից մեկը, որ կուզեի անդրադառնալ, Հրանտ Դինք հիմնադրամի կողմից նախաձեռնած ճամփորդական դրամաշնորհներն են։ Ճամփորդական դրամաշնորհների նախագծի շրջանակներում նախատեսվում է, որ այս 18 ամիսների ընթացքում 200 անհատ կճամփորդի Հայաստանում և Թուրքիայում։ Համապատասխանաբար Թուրքիայից կգան Հայաստան և Հայաստանից կմեկնեն Թուրքիա։ Այդ ճամփորդությունները նպատակ ունեն խթանել երիտասարդների տեղաշարժը մեր տարածաշրջանով և խթանել համագործակցության ուղղված նախագծեր, այսինքն նրանք զուտ պարզապես տուրիստական ճամփորդություններ չեն, այլ դիմորդները ներկայացնում են նախագիծ, թե ինչու են իրենք ուզում ճամփորդել, ինչու է իրենց հետաքրքիր հարևան երկիրը, և ինչ գաղափարների համար են ուզում ճանաչել հարևան երկրի այս կամ այն ասպեկտը, ինչ գաղափարներ իրականացնելու համար։ Մինչև սեպտեմբերի 15-ը ընդունվում են նոր հայտեր, այնպես որ եթե կան հետաքրքրված մարդիկ, կարող են գրկին դիմել մեր կայքի միջոցով, մանրամասները այնտեղ են, հայտի ձևն այնտեղ է։ Մյուս նախագիծը Յավաշ Գամաց, Յավաշ թուրքերեն նշանակում է կամաց,
կամաց-կամաց նախագիծն է, որ ուսուցիչների համար է, և հուլիս ամսվա ընթացքում Կոչայելի քաղաքում Թուրքիայում տեղի ունեցավ Յավաշ կամացի առաջին հանդիպումը 40 ուսուցիչներ և ուսանողներ երկու երկրներից, երկու շաբաթյա դասընթաց անցան։ Այս ծրագրի նպատակը փոխմբռնման հիմքեր ստեղծելն է երկու երկրների հասարակությունների միջև և մասնավորապես կրթության ոլորտում աշխատող մասնագետների միջև։ Մի այլ նախագիծ, որը արդեն հայտնի է, կարծում եմ շատերին, դա Հայաստան-Թուրքիա կինոպլատֆորմն է, որ տարիներ շարունակ Ոսկե Ծիրան կինոփառատոնի շրջանակներում տեղի է ունենում, և կինո պլատֆորմի հերթական փուլը տեղի ունեցավ հուլիսին այս տարվա Ոսկե Ծիրանի շրջանակներում, և ընտրվեցին ֆիլմեր, որոնք ֆինանսավորում են ստանալու մեր կինո պլատֆորմի շրջանակներում, Պաստելի աղոտ նկարը կարճամետրաժ խաղարկային ֆիլմի նախագիծն է ընտրվել, որը պատմում է 1915 թվականին առևանգված փոքրիկ հայ աղջկա մասին, և նախագծին շնորվել է 10,000 ԱՄՆ դոլար։ Նաև այլ ֆիլմերի նախագծեր են ընտրվել, և դրանց մասին նույնպես մանրամասները մեր կայքում են։ Մյուս նախագիծը դա մեր դրամաշնորհային նախագիծն է, որի մասին մենք դեռ հայտարարություն տարածել էինք այս տարի Գարնանը, և ամռան ընթացքում որոշում կայացվեց ժյուրիի կողմից, 57-ից ավելի հայտեր ներկայացվեցին դրամաշնոր ստանալու համար, դրանցից ընտրվեցին 7-ը, և երկրորդ փուլը դրամաշնորհային ծրագրի նախատեսվում է կազմակերպել այս աշնանը, և կրկին ընդունվում են հայտեր դրամաշնորհի համար։ Իսկ կոնկրետ ծրագրի համար են ստանում կա թեման, թե… Այո, այսինքն ընդհանուր թեմատիկովածությունը դա նախագծեր, որոնք կնպաստեն Հայաստան-Թուրքիա հարաբերությունների նորմալացմանը, և 7 նախագիծ տարբեր գաղափարներ արդեն ստացել են դրամաշնոր։ Եվ մյուս շատ հետաքրքիր ու յուրօրինակ նախագծերից մեկն էլ Աշուղների համատեղ համերգն է, Աշուղ Լեյլին Հայաստանից և Թուրքիայից իր գոլեգան, արդեն մեկ անգամ Հայաստանում Երևանում կամերային երաժշտության տանը հանդես եկան համերգով, և հաջորդ համերգը տեղի ունենալու սեպտեմբերի 7-ին Վանում, Աղթամար կղզում, հայկական եկեղեցում կատարվող պատարակից հետո, իսկ այս նախագծի, կարելի ասել, ավարտը Ստամբուլում կլինի սեպտեմբերի 12-ին կին համատեղ համերգի տեսքով։ Մնացած ծրագրերը ընթացիկ կան, որոնք արդեն տեղի են ունեցել կամ շարունակվում են, մեր կայքում են, և դրանց մասին մանրամասներ, հայտեր, վերջնաժամկետներ, այդ ամենը բաց է մեր պլատֆորմում։ Այո, կայքից կարող եք բոլոր ձեզ հետաքրքրող տեղեկությունները ստանալ։ Իսկ հիմա հարցս ուզում եմ ուղղել նկարիչների երկու խմբի ղեկավարներին։ Ինչ շատ հետաքրքիր է, մինչև այս նախաձեռնությունը դուք երկուսը դեռ փոխադարձաբար ի՞նչ գիտեք հարևան երկրի գեղանկարչության կերպարվեստի մասին։ Եվ եթե չլիներ այս նախաձեռնությունը, դուք կուզեիք իմանալ, ավելի մոտիկից ծանոթանալ ձեր հարևան երկրի նկարչության, ընդհանրապես մշակույթի մասին։ Միացրեք, խնդրում եմ ձեր խոսափողը, խնդրեմ, որոշեք ինքներդ ով առաջինը կպատասխանի։ Հա, իհարկե ես գիտեի Թուրքիայում, ուրեմն ժամանակակից արվեստի իրավիճակի մասին, տեղյակ էի Ստամբուլի ուրեմն ժամանակակից արվեստի Բիենալեի մասին, որը եվրոպական մակարդակով կարևոր ուրեմն բան է, արվեստի փառատոն է, և գիտեի, որ Թուրքիայում կան գործող շատ լավ արվեստագետներ, այդքանը, ինքս չեմ եղել Թուրքիայում։ Իսկ խնդրենք Սերդարի։ Բնաշտ։
Benim için de uzun yıllar önce Doğu'ya yaptığım bir seyahatti aslında. Ermenistan'a da çok gitmeye çalışmıştım. Ama kapılar kapalıydı o zaman gelmek istediğimde. Ermenistan'la ilgili olarak Parazyanov'u aslında uzun yıllardır tanıyorum. İşlerini, işte Sayat Nova olsun, filmlerini, yaptığı işleri çok heyecanla izliyordum. Ve aynı zamanda Doğu'ya yaptığım seyahatte aslında Aktamer Kilisesi, Tatvan, Van ve buraların aslında gerçekten mimarisiyle, yapısıyla tamamlı bir Ermeni yapısı olduğunu çözmüştüm o dönemde. Yaptığım araştırmalarda da. Onun için benim için inanılmaz güzel bir şey şu anda burada olmak. Bu kültürle birebir çalışmak. Lirita Kıtarkı'nın İmamesi շատ երկար տարիներ առաջ, երբ որ ես Արևելք այցելեցի պարզապես ճամփորդության, այնտեղ արդեն ինձ համար ամեն ինչ հասկանալի էր, կարելի է ասել, շատ էի ուզում միշտ Հայաստան գալ, բայց սահմանների փակ լինելը ինձ մի տեսակ կանգնացնում էր, եւ բայց իրականության մեջ Հայաստանի եւ հայկական մշակույթի մասին տեղեկությունները ինձ մոտ միշտ ասոցացվել են Փարաջանովի հետ, որովհետեւ շատ եմ հետևել իր բոլոր գրեթե բոլոր աշխատանքներին եմ հետևել, Սայատ Նովայից սկսած մինչեւ մնացած ֆիլմերը, եւ ամեն անգամ շատ մեծ աշխուժությամբ ու ոգևորվածությամբ եմ իր աշխատանքները ուսումնասիրել, եւ Արևելք ճանապարհության ժամանակ, երբ հատկապես Աղթամարշի Սուրբ Խաչ եկեղեցի այցելեցի, այնտեղի ճարտարապետությունը, հիմքը, շենքերի եւ փողոցների դիրքը, տների, այդ ամենը շատ կար ժամանակ հետո ինձ մոտ ընկալվեց որպես հայկական, եւ ես հասկացա, որ հայկականը հենց սա է, եւ դրա համար աննկարագրելի մի ոգևորվածությամբ եւ կարելի է նաեւ ասել հուզմունքով եմ այսօր այստեղ գտնվում եւ ավելի մոտիկից շփվելու այն ամենի հետ, ինչը ես Արևելքում տեսել եմ արդեն։ Շնորհակալություն, կան հարցեր։ Եթե դեռ չկան, ապա ես շարունակեմ իմ հարցերը։ Այ Սերդարը իր խոսքում նշեց, որ փակ սահմանների պատճառով հնարավորություն չի ունեցել գալ Հայաստան ավելի մոտիկից ծանոթանալու։ Ինչ է կարծում այս կարգի նախաձեռնությունները, միջոցառումները որքանով կնպաստեն, որպիսի իսկապես այդ հարաբերությունները ժողովուրդների միջև, ես առայժմ չեմ նշում պետությունները, դիվանագիտական հարաբերությունները, երկու երկրների ժողովուրդների միջև հարաբերությունները կարգավորվեն եւ մարդիկ ավելի հանգիստ կարողանան շփվել իրար հետ։ Նախ սահմանները մենակ աշխարհագրական չեն լինում, այդ սահմանները դրված են նաեւ մեր մեջ, հանրությունների մեջ, այսինքն հանրությունները ապրում են արդեն նախորդ դրված պարադիգմերով եւ շատ դժվարությամբ են հրաժարվում դրանից, եթե նույնիսկ դրանք արդեն կորցրել են իրենց նշանակությունը։ Այստեղ օգնության է գալիս արվեստը։ Արվեստը եւ հումանիտար, ուրեմն, հանրությունը, հա։ Ովքեր են ձևակերպում նոր արժեքները, բնականաբար երիտասարդները և համալսարանական երիտասարդները հիմնականում։ Եվ սա շատ լավ առիթ է փոխշփումների միջոցով նաև։ Արվեստագետները այն տեսակ հանրույթ են, որ իրենք չեն քննարկում միայն, ասենք, տեղային խնդիրներ, արվեստագետները տեղային հարցերին միշտ նայում են համամարտկային, ավելի մեծ պրիզմայից։ Եվ շատ լավ, ուրեմն, առիթ է վերանայել, վերարծարծել այն խնդիրները, որոնք կան, եւ համամարտկային տեսանկյունից, եւ մեր տեղային մշակութային իմաստով։ Շնորհակալություն, խնդրեմ Սերդար, նույն հարցին պատասխանեք։ Գուգիկին söylediği sözlere çok katılıyorum aslında aynı zamanda. Bana göre şu anda bu projenin en güzel yanı, benim için yıllar önce kapanmış olan o açık olmayan kapının şu anda bir anda 4 tane aslında öğrencime bir anda açılması ve aynı zamanda bana da bir şekilde açılması büyük bir imkan tanıdı. Aslında bana göre sanatın en önemli özelliği iletişim.
Önce bizim kendimizle olan iletişimimiz ve biz niye sanat yapıyoruz, niye üretiyoruz? Aslında kendimizle doğru bir şekilde iletişim kurup dürüstçe diğer insanlarla iletişim kurmak için. Onun için bence şu anda farklı kuşaklar var. O kuşakların sınırlar kalkmış bir şekilde diyalog kurabilmesi şu anda bu projenin en önemli anahtarı bana göre. Birlikte üretecekler, birlikte diyalog kuracaklar. Bence en büyük başarılarından birisi olacak projenin. Նախ ուզում եմ ասել, որ ամբողջովին համաձայն եմ այն ամենի հետ, ինչ Գագիկը ասաց, և ես կարծում եմ, որ մշակույթը և արվեստը ընդհանրապես ունի մեկ առանձնահատկություն, և դա շփումն է։ Նախ և առաջ շփում ինքներս մեզ հետ, եթե մենք կարող ենք ճիշտ շփվել ինքներս մեր եսի հետ, մեր ներաշխարհի հետ, ապա մենք կարող ենք ճիշտ շփում ապահովել նաև մեր շրջապատում գտնվող մարդկանց հետ, և տարբեր սերունդներ են տարիների ընթացքում ձևավորվել, և այս սերունդի կարևորություններից և առավելություններից մեկն էլ հենց նա է, որ կարող են առանց սահմանների ստեղծագործել միասին, շփվել միասին և երկխոսություն հաստատել միասին։ Ճիշտ եք նկատել, այո, տարիներ առաջ ինձ համար այդ սահմանը փակ էր, ես հնարավորություն չունեի գալ, բայց այսօր ես ուրախ եմ, որովհետև այդ սահմանը բացվել է միանգամից 4 ուսանողից առջև ինձ հետ միասին, և մենք կարողացել ենք մի քանի հոգով գտնվել այստեղ, և այս ծրագրի կարևոր առանձնահատկություններից մեկն էլ կլինի այն, որ մենք կկարողանանք առանց սահմանների, սահմաններից վեր ստեղծագործել միասին և երկխոսություն հաստատել միասին։ Ես ուղղակի մի քանի բան ավելացնեմ արդեն ասվածին թվերի տեսքով։ Իսկապես աննախադեպ հետաքրքրություն մենք արձանագրեցինք և Հայաստանում, և Թուրքիայում մեր այս ծրագրի վերաբերյալ։ 57 հայտ դրամաշնորհային ծրագրի համար դա բավականին մեծ թիվ է, որից ընտրվեց միայն 7-ը, որովհետև մեր ֆինանսական ռեսուրսները դրամաշնորհային ծրագրի համար սահմանափակ էին, բայց հավատացեք, այդ փորձի փոխանակման նախագծի շրջանակներում, սա մեր մի այլ նախագծերից մեկն է, 4-6 ամսով իր հարկի տակ ընդունել երիտասարդ փորձնակների։ Սա բավականին լուրջ թիվ է, և ես ուզում եմ հիշեցնել և մեջբերել իմ գործընկերոջ խոսքերը, Գևորգ Տեր-Գաբրելյանի խոսքերը, ով ղեկավարում է Եվրազիա համագործակցություն հիմնադրամը, և այս հիմնադրամը այս ծրագրում կոնսորցիումի անդամներից մեկն է։ Գևորգ Տեր-Գաբրելյանը այս միտքը հնչեցրեց ծրագրի պաշտոնական Հայաստանում բացման ընթացքում, որ մենք ականատես ենք լինում, թե ինչ ակտիվ պրոցեսներ են տեղի ունենում երկու երկրների քաղաքացիական հասարակություններում, և մասնավորապես հետաքրքիր է ակտիվությունը և հետաքրքրության աճը Թուրքիայի քաղաքացիական հասարակության շրջանում, և Գևորգ Տեր-Գաբրելյանի դիտարկումներով մենք ականատես ենք լինում այդ հետաքրքրության աճին զուգահեռ ցեղասպանության ճանաչման, որովհետև պատմությունը բացահայտելու, պատմությունը ճանաչելու, հարևանին ճանաչելու պրոցեսները բավականին ակտիվացել են։ Մենք չենք խոսում քաղաքական կատեգորիայի մասին դրա, այլ զուտ հասարակությունների մակարդակով ընկալումների մասին։
պատմությունը ճանաչելու, հարևանին լավ իմանալու համար նաև պետք է համապատասխան կրթական ծրագրեր։ Արդյոք երկու երկրներում ինչքանով եք դուք տեղյակ, հատկապես մեր կրթական համակարգի մասին մասամբ տեղյակ ենք, մենք կարող ենք դրա մասին խոսել, բայց հետաքրքիր է, Թուրքիայում ինչպիսի կրթական ծրագրեր կան, կան արդյոք այդպիսի կրթական ծրագրեր, որոնք կնպաստեն, որպեսզի հարևաններին ավելի լավ ճանաչեն և այս երկխոսությանը նպաստող կլինեն, այդ ինչքան լավ իմանաս հարևանիդ զրուցակցիդ, այնքան ավելի հեշտ կլինի նրա հետ զրուցել և ավելի արդյունավետ կլինի այդ երկխոսությունը, խնդրեմ։ Եվ այնքան ավելի հետաքրքիր կլինի։ Իշկե օլսա, յանի Թուրքիայում բուլունդումուզ էյթիմ կուրումունդա, էյթիմ յապսինդա aslında biraz da en büyük eleştirdiğimiz şey, sorguladığımız, eleştirdiğimiz, kendimizi de eleştirel baktığımız bir eğitim anlayışından ziyade biraz daha ezbere dönük bir eğitim yaklaşımı var. Yani bu bizim için çok rahatsızlık verici bir sistem aslında. Yani onun için üniversiteye geldiğinde öğrencilerde şunu yap dediğinde anlayabildiği ama özgürsün dediğinde ne yapacağını bilmediği bir yaklaşım görüyoruz. O ilkokuldan hatta anaokulundan itibaren yanlış bir eğitim politikası Türkiye'de devam ettiğini düşünüyorum. Ve daha eleştirel baksak aslında belki de komşu ülkemiz düşman değil. Belki bizimle çok yakın bir kültürde ve biz çok yakın şeyler düşünüyor da olabiliriz. Onun için ben bu sorguyla hep devam ettim eğitim sisteminde. Mesela ilk gitmek istediğim ülke Yunanistan oldu. Sonra işte o çevre ülkelere hep gitmeye çalıştım. Kıbrıs, işte şu anda da Ermenistan'a gelmiş oldum. Onun için bildiğini tek bir kaynaktan bilmemek, onu ikinci, üçüncü, dördüncü kaynakla da karşılaştırmak benim daha sonradan öğrendiğim şeyler oldu. Okul döneminde olmadı maalesef. Երանի թե լիներ այդպիսի բան, բայց ցավոք չկա, եւ մենք Թուրքիայի քաղաքացիներս երևի թե ամենաշատը, եթե քննադատում ենք ինչ որ բան, դա հենց կրթական համակարգն է, որը քննադատում ենք, որովհետեւ կարելի ասել, որ մեր կրթական համակարգը եւ ծրագրերը ավելի շատ անգիրի հիման վրա եղած բաներ են, որոնք արդեն վարժեցված են եւ չի կարելի այդ գաղապարներից դուրս գալ, եւ սա է, որ մեզ շատ անհանգստացնում է, եւ հենց դրա համար է, որ տարական միջնակարգ եւ միջնակարգ դպրոցից հետո, երբ աշակերտները դառնում են ուսանող եւ տեղափոխվում են համալսարան, երբ նրանց ասում ենք, որ ազատ ես, կարող ես անել ինչ ուզում ես, իրենք չեն իմանում ինչ անել, որտեւ դրան սովոր չեն, որտեւ միջև այդ իրենց միշտ պարտադրվել է եւ հստակ ասվել է, թե ինչ անել, դրա համար գուցե եւ հարևան երկիրը թշնամի չէ, գուցե եւ մտածում է այնպես, ինչպես մենք ենք մտածում, բայց ցավոք մենք այդ ամենին դեռ փոքր տարիքի ստանոթանալու եւ հենք ունենալու որևէ առիթ չունենք, եւ հենց դրա համար էր, որ ես երբ պետք է ճամփորդեի, առաջին ճամփորդություններից մեկը ուզեցի լինել հենց այդ խնդիր ունեցող հարևան երկրներից մեկը, ճամփորդեցի Հունաստան, հետո Կիպրոս, հիմա Հայաստանում եմ, եւ կարծում եմ, որ ճիշտը նա է, որպեսզի մեկ աղբյուրից սնվելով մենք չտեղեկանանք անանք որևէ բանի մասին, պետք է տարբեր աղբյուրներ համադրել ինչ որ բանի մասին տեղեկություն ունենալու համար։ Küçük bir not, küçük bir şey daha söyleyeyim. Ve hani aslında en önemli şeylerden birisi bence eğitim sisteminde öğrencilerin kimliklerinin farklılıklarını ortaya çıkartmak aslında. Niyeyse biz herkesi bir araya, bir aynı kişi haline getirmeyi ve aynı potada eritmeyi çalışmışız hani o süreç içerisinde. Ve en büyük aslında tehlike bana göre şey, farklılaşmaktan korkan bir. Onun için mesela aslında başka ülkelere gittiğimizde, başka kültürlerle tanıştığımızda aslında bize çok yakın pek çok kişiyle tanışmaya başlıyoruz ve aslında sınırlar bu şekilde de kalkıyor. Ve ben mesela kendimin farklı olmadığımı ya da işte farklılığımın çok güzel bir şey olduğunu ilk kez işte 19 yaşındayken İngiltere'ye gittiğimde görmüştüm. Bu benim için çok önemli bir şeydi. Aynı zamanda farklı ve aynı zamanda benzer olduğunu. Evet, hem farklılık hem benzerlik ama aynı zamanda farklılığın kötü bir şey olmadığı. Եվ փոքրիկ մի հավելում որ անեմ,
ցավոք մեր երկրում միշտ փորձում են ինքնությունը դարձնել միատեսակ եւ բոլոր ինքնություններին որպես մեկ ինքնություն, մեկ կաղապարի մեջ ներկայացնել, որը ամենա որը հանգեցրեց նրան, որ մենք սկսեցինք վախենալ տարբերություն աստվածից, այսինքն տարազան աստվածից, զանազան աստվածից մենք սկսեցինք վախենալ եւ դա վախ դարձավ լուրջ, բայց իրականության մեջ երբ ճամփորդում ենք այլ երկրներ, երբ շփվում այլ մշակույթների հետ, հասկանում ենք, որ իրականության մեջ մենք հանդիպում ենք եւ ծանոթանում ենք մարդկանց հետ, որոնք մեզ շատ նման են, բայց միևնույն ժամանակ մենք հասկանում ենք, որ մենք տարբեր ենք եւ մեր տարբերն էլ իրականության մեջ լավ բան է, եւ ես առաջին անգամ 19 տարեկանում հենց Անգլիայում հասկացա տարբեր լինելու իրականության մեջ վատ բան չլինելը եւ ճիշտ շատ լավ բան լինելը եւ հասկացա, որ հնարավոր է լինել տարբեր եւ միևնույն ժամանակ շատ նման։ Նույն հարցը ուզում էի տալ նաեւ Գագիկին, որովհետեւ իմ տեղեկություններով Գագիկը աշխատում է Մխիթար Սեբաստացի կրթական համալիրում, որտեղ տարբեր լինելը ընդհակառակ խրախուսվում է եւ մարդ անհատականություն է մեծանում այդ կրթական համալիրում։ Հետաքրքիր է, արդյոք հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման ուղղված նախաձեռնություններ դուք այդ կրթական հաստատությունում իրականացվում են։ Իրոք մեր մոտ անհատի ուրեմն կարևորությունը գերակա է տարբերությունը, բայց դա չի նշանակում, որ այլևս մենք անելիք չունենք, որովհետև դուք գիտեք մշակույթը դպրոցի ներսում, հա, այլ դպրոցի թեկուս եւ ներսում չի ձևավորվում, միայն այն գալիս է փողոցից, ընդհանուր միջավայրից եւ այդ կլիշեները, որոնք Սարդարը նշեց, մեր մոտ նույնպես շատ ամուր նստած են, հա, հանրության եւ աշակերտների մեջ նույնպես։ Ես չգիտեմ, միգուցե, հա, մեր դպրոցում ինչ որ բաներ արվում են, ես ինչքան տեղյակ եմ, արվում են այդ հայ-թուրքական հարաբերությունները, հա, բանանելու համար, միստիֆիկացիայից ազատելու համար, հա, որի ամենակարևոր միջոցը ճշգրտող հարցեր տալն է եւ ինքնուրույն փորձել, հա, ճանաչելն է, եւ դրա համար էլի եմ ասում, լավագույն միջոցը ամիջական շփումն է առանց միջնորդների, որովհետեւ միջնորդավորված շփումների դեպքում կամ ասենք արդեն ձևավորված սիմվոլիկ արժեքների, պարտադրված արժեքների դեպքում մայ հենց ի հայտ գալիս այդ ֆոբիաները ուրիշի նկատմամբ, այդ միստիֆիկացված ուրիշի կերպարը, որը սկսում է վախեցնել, որը դառնում է ընդհանրացված մի թշնամու կերպար։ Խնդիրների լավագույն լուծման եղանակը դա չմիջնորդավորված շփումն է, հարցերին ուղիղ հայացքով նայելն է։ Այսինքն այս նախաձեռնությունը, որը կարող ենք ասել միջնորդ է ձեր երկու երկրների նկարիչների համար շփումները զարգացնելու համար, ինչ որտեղ միջնորդ է, եթե չլիներ այս նախաձեռնությունը, գուցե չունենայիք այդ հնարավորությունը, այդուամենայնիվ շփվելով միմյանց հետ, ճանաչելով միմյանց պատմության, արվեստի, մարդկանց, առօրյայի կենցաղի հետ, դուք հնարավորություն կունենաք նաև ձեր տպավորությունները փոխանցել նաև ձեր ընկերներին, հարևաններին, մեր թուրք նկարիչները, ձեր գործընկերները իրենց երկրում կփոխանցեն տպավորությունը եւ այդպես շղթան կարող է շարունակվել ու անդադ զարգանալ ու իսկապես հարաբերությունների կարգավորմանը նպաստել։ Մեկ ուրիշ հարց, եթե այստեղ հարցեր այլ չկան, ես շարունակեմ, մեկ ուրիշ հարց, հետաքրքիր է իմանալ կոնկրետ ինչ մասնագետներ են ձեր խմբում, պարզ է, որ նկարիչներ են, որքանով են նրանք ծանոթ միմյանց երկրների նկարչությանը, պատմությանը, ինչ գիտեն իրար մասին, միմյանց մասին։ Ուրեմն մեր խմբում ներգրավված են ուսանողներ հիմնականում, նկարիչներ, գեղանկարիչներ, միայն Լիդիա Ղազարյանն է, որ ճարտարապետ դիզայներ է, եւ քանի որ մեր գործողությունները քաղաքային միջավայրում են հիմնականում կայանալու, ես հարկ համարեցի, որ ուրեմն ընդգրկել
ճարտարապետության հետ կապված, տարածքների հետ, հա, գործ ունեցող եւս մեկ ուսանողի, որի, ասենք, գաղափարները կարող են շատ օգտակար լինել եւ հետաքրքիր։ Շնորհակալություն։ Ես կխնդրեի, որ Սերդարնել ներկայացներ խմբին թուրքական կողմի, եւ ես որքան գիտեմ, նրանց բոլորի համար սա առաջին այցելությունն է Հայաստան, եւ հայաստանյան խմբի մեծ մասի համար էլ փոխադարձ այցելությունը նույնպես լինելու է նրանց առաջին այցելությունը Թուրքիա։ Եվ ուզում եմ նշել, դուք հարց տվեցիք, թե մինչ Հայաստան գալը նրանք միմյանց գիտեին, միմյանց մշակույթի մասին տեղյակ էին, թե ոչ։ Մենք մի շարք նախապատրաստական քայլեր ենք արել, ստեղծել էինք Facebook-յան խումբ նախքան բուն այցելությունը, որի միջոցով էլ մասնակիցները միմյանց հետ ծանոթացել են, եւ հենց այդ խմբում մենք տեղադրում էինք ծրագրով նախատեսված այն միջոցառումների մասին տեղեկատվությունը, որը կօգներ խմբերին ավելի լավ նախապատրաստվել այս հանդիպմանը։ Շնորհակալություն։ Կուզեի, որ Սերդարն պատասխաներ նույնիսկ հարցին։ Bizim grubumuzda da 4 arkadaşımız var. Özellikle şey yapmaya çalıştık. 4 öğrencinin de farklı fakültelerden, üniversitelerden olması. Genelde resim kökenliler, dört arkadaşımız da. İşte Kardelen ve Erdem ilk kez yurt dışına geliyorlar. Haliyle ilk kez yurt dışı çıkışlarında Ermenistan olması heyecanlı. Aslında dördü de inanılmaz heyecanlılar. Bence çok keyifli bir grup olacak. Diğer grupları gördüğüm anda onu görebiliyorum. Մեր խմբի մասին կարող եմ ասել, որ ես փորձել եմ այնպես անել, որպեսզի նրանք լինեն տարբեր համալսարաններից, բոլորի հիմքը նկարչությունն է, բայց տարբեր համալսարաններից են։ Կարդելենը եւ Էրդեմը առաջին անգամ են երկրից դուրս գալիս եւ իրենց համար շատ հուզիչ է հենց Հայաստան գալը։ Մնացածների համար էլ բնականաբար Հայաստան գալը շատ հուզիչ էր, եւ երբ որ ես տեսա մյուս խմբի մեր ընկերներին, ում հետ պետք է 7 օր անցկացնենք, հասկացա, որ շատ հուզումնալից եւ հետաքրքիր օրեր ենք ունենալու։ Ի դեպ, մեր խմբում էլ կարծում եմ կան, ոչ թե կարծում, այլ հաստատ կան մասնակիցներ, որոնք առաջին անգամ են դուրս գալի եւ հենց Հայաստան են վեր։ Շնորհակալություն։ Երևի մենք այսքանով ամփոփենք ասուլիսի հատվածը։ Մի ավելացում, ծրագրի ավարտին մենք երկու խմբերի կողմից ծրագրի ընթացքում ստեղծված լավագույն աշխատանքներով տպագրելու ենք 2015 թվականի օրացույց։ Շատ հետաքրքիր նախաձեռնություն է, կարծում եմ այդ նախաձեռնությունը եւս կնպաստի, որպեսզի Հայաստանի եւ Թուրքիայի ժողովրդները միմյանց ավելի լավ ճանաչեն, եւ իսկապես այս երկխոսությունը ավելի մեծ թափով սկսի շարունակվել, որովհետեւ այն սկսվել է, սակայն երևի տեմպերը բավականին դանդաղ են եղել։ Այսքանով ավարտենք մեր այսօրվա հանդիպումը։ Նկարիչների երկու երկրների, Հայաստանի եւ Թուրքիայի նկարիչների հետ նկարիչների փոխայցելություններ նախագծի շրջանակներում։ Շնորհակալություն, հաջողություն։